Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ 2018 թվականի Արամեդյան Հայաստանի օրենսդիր մարմնի խորհրդարանական ընտրություններ, նախագահ Բակո Սահակյան աշխատանքային այցով մեկնած է Ամերիկան Միացյալ Նահանգներ։ Իդլիբ, Մոսկվան կգարձե, թե ահաբեգիչները չեն հետևիր Սոչիի համաձայնագիրին։ 38-ը մարտ ցերպակալված է Տիգրանագերդի մեջ։ Օսման Քավալիի գործով նոր մեղադրանքներ ավելացված է, ցերպակալությունները կշարունակվին։ Դիարբեքիրի մեջ չորանց հայտնաբերված է։ Հակարի նահանգը կրկին հատուկ անվտանգության կոդի հայտարարված է։ Մասնակցեցեք ընտրություններուն նոյեմբերի 22-ին մինչև դեկտեմբերի 1-ը։ Ընտրություններում մասնակցելու համար սեղմեցեք ստորև դեղատրված հղման վրա, ուր գտնեք պատգամավորներու օգտին կվիարկելու ձեզ անհրաժեշտ բոլոր հնարավորությունները։ Լրացուցեք քաղաքացիության ցեվաթերթիկը և մասնակցեցեք ընտրություններուն։ Գրանցվել է յետք ձեր ցեվաթերթիկի վերջավորության գրնակ կվիարկել «Այո» ոչ կամ «Ծերմբա»։ Դուք կնաք ծանոթանալ յուրաքանչյուր տեխնազույի դվյալներուն սեղմելով անոր ասկանունի վրա։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը նոյեմբերի 16-ին աշխատանքային այցով ժամանած է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Այսօր մասին news.am-ը կդեղեկանա Արցախի նախագահի մամուլի գրասենյակեն։ Գիլիկիա Հայատ Տահրիր Աշամի հապեգիչները համամարզի Հյուսիսարևմտյան հատվածին հարձակում գործած են սուրյական բանակին վրա։ Խորունգ Մարախուղի տակ Հայաշատ Տահրիր Աշամի հապեգիչները բազմաթիվ հարվածներ հասցուցած են սուրյական բանակի թիրքերուն Ալ-Ֆուրոյի մոտակայքին։ Ալ-Ֆուրոնգը գտնվի Ջուբալ Ահմար ռազմավարական լեռան հյուսիսին Լատակիո հյուսիս արևելքին։ Այս հարձակման պատճառով սպանված են սուրյոփանագի և ազգային պաշտպանության ուժերու քանի մը զինվորներ։ Ներգաթրությամբ մահացածներու թիվը կազմած է 20-25 մարդ։ Գենթաթրվի թե ԱԼՂԱԻՊ-ի հարթավարային տարածքը սեպտեմբերի 17-ի Սոչի համաձայնագիրին մաս պետք է կազմեր։ Քանի որ ահաբեգիչները գհրաժարին դուրս գալու տարածքեն, այն կշարունակի հարձակումներու թիրախ մնալ և համարվել պատերազմական կոդի։ Ռուսաստանի արտաքին գործոստ նախարար Մամլոկ Արդողար Մարիա Զախարովան իր հերթին հայտարարած է, որ Իդլիբ սուրյական տարածաշրջանի աբարազմականացված կոդին գդրուկ ահապեկչական և այսպես կոչված չափավոր ընդդիմադիր խումբերու միջև դարբերությունը թեր հաջողությամբ չէ բսակված։ Ըստ Զախարովայի, այս գործընթացը սկսած է անցյալ տարվա սեպտեմբերին Թուրքիայի և Ռուսաստանի միջև ձերբերված պայմանավորվածության շրջանակներ են ներս, որ հակառակ Անկարայի չանքերուն թեր չէ ավարտված։ Ռուսաստանի մեջ սուրյոյ թեսպան Ռիադ Հադադի խոսքերով սուրյոյ վերապերյալ հերթական հանդիպումը դեղի պիտի ունենա մոտ ժամանակներուս Աստանայի մեջ, ուր պիտի քննարկվի Իդլիբի մեջ ռուս-թրքական համաձայնագիրներու իրականացման հարցերը։ Սուրյոյ ազգային հաշտեցման հարցերով նախարար Ալի Հայդարը հայտարարած է, որ թեր շուտ է խոսիլը Իդլիբի նահանգին մեջ հաշտեցման գործընթացի մասին, քանի որ տարածաշրջանի իրավիճակը թեր կմնա փխրուն և կգտնվի ահապեգիչներու վերահսկողության տակ։ Գլխավոր թադախազի հրամանով ահապեկչության թեմ պայքարի շրջանագեն ներս Դիարբեքիրի, Հակարի և քանի մայլ շրջաններում է ցերպակալություններ կատարված են, մասնավորապես ուղղաթիրներու և հադուկ ճոգատայիններու օգնությամբ խուզարկված են քաղաքացիներու դուները, որուն հետևանքով պերմանի ընդարգված է 74 մարդ։ Գործողությունները կատարված են Հենիշեհիր, Բակլար, Գայաբինար, Սվր, Դիկրիս, Էրգանի և Գոչագո բնակավայրերում մեջ։ Պերմանի ընդարգվածներեն 34-ը ցերպակալված են, իսկ 38-ը ըստորակրությամբ բացակայած են։ Նահանգային ղեկավարությունը հայտարարած է, որ դվյալ գործողությունը ուղղված է ահապեկչական քարոզչության կատարող, նոր անդամներ ներգրավող, թակստոցները համալրող և գառույցները ֆինանսական օգնություն ցուցաբերող և օժանդող մարդկանց թեմ։ Անատոլիայի մշակույթ ՀԳ-ի նախագահ հայտնի թուրք գործարար Օսման Քավալայի գործով հետաքննությունը նոր զարգացումներ կունենա։ Թուրքական սաբահի փոխանցումը իրավապահները Օսման Քավալայի թեմ նոր մեղադրանքներ ներկայացուցած են, ըստ որու Օսման Քավալան քեզի այդ վիրատարծություններու ժամանակ փորձած է դեղի ունեցող բողոքի ակցիաները դարաձել ամբողջ Թուրքիայով մեկ ու քաոս ստեղծել երկրի մեջ։ Ըստ մեղադրանքներու Օսման Քավալան քեզի այդ բողոքի ակցիաներու ժամանակ թուրսեն պրոֆեսիոնալ ցուցարարներ փերած է, ինչպես նաև հատուկ ժողովներ կազմակերպած քննարկելով բողոքի ակցիաները իրականացնելու նոր ուղիներու մասին։ Նշված է նաև, որ Օսման Քավալան քեզի այկու թեփքերու ժամանակ շարքման հանդիպումներ ունեցած է եվրոպական որոշ կենտրոններու հետ։ Այս մեղադրանքներու համատեքստին թուրքական ոստիկանությունը թադախազության հրահանգով ցերպակալություններու նոր ալիք սկսած է Օսման Քավալայի գործով։ Նշենք, որ Օսման Քավալան Թուրքիո հայտնի իրավապաշտպաններեն է, անոր կողմը կազմակերպված են հայ-թուրքական հաշտեցման ուղված բազմաթիվ միջոցառումներ Թուրքիո մեջ։ Քավալան բազմաթիվ անգամ եղած է Հայաստանի Հանրապետության մեջ, Ստամբուլի մեջ անոր պատկանող հրադարակչության մեջ դպագրված են հայրութ եմ իրականացված ցեղասպանության վերաբերյալ բազմաթիվ քիրքեր, իսկ անոր պատկանող Ջեզայի ռեստորանի մեջ կազմակերպված են հայրութ եմ իրականացված ցեղասպանությանը նվիրված քննարկումներ ու սեկո միջոցառումներ։
Garin, Diyarbekri meç, Artukulu Baladin meç iraganatsvogh peghumneru entatskin batmagan garevor arjekner haytnapervats en. Surnahankin meç 5000 darva batmutyun unetsogh Chrantsk yev Chrantskin gabogh tunel haytnapervats e. Gahaytne Anadolu lratvagan gortsagalutyuna. Arshavakhumpi antam Tichley-i hamasarani professor Irfan Yildiz-i khoskerov peghumneru zhamanak haytnapervats en kare yev abage mozaik zarter, voronk qtvakrvin Artukului թակավոր Մելիք Սալիհ Նասրեդդին Մահմութի ղեկավարման շրջանին։ Արշավախումբի անդամը նշած է, որ բեղումներու ընթացքին Իչքալեի մուտքի հարև արևմտյան հատվածին Չրանցք և թունել հայտնաբերած են։ Իչքալեի մեջ Սուրբ Սուլեյման մզգիթի շրջակայքի և քանի մը թաղամասի չրամատակարարումը Չրանցքի օգնությամբ կիրականացվին։ Թունելի երկարությունը համարյա 30 մետր է, բայց չեն գիտեր Չրանցքի երկարությունը, նշած է ան։ Հակկարի նահանգի 30 շրջաններ 15-որով հայտարարած են հադուկ անվտանգության կոդի, կդեղեկացնե mesopotamiaajansi.com-ը, որոշումը պայմանավորված է Չուկուրջայի մեջ, Շեմթենլիի մեջ և Հուքսեկովայի 30 շրջաններու անցկացվելիք ռազմական գործողություններով։ Հակկարի նահանգապետարանի կողմէ կատարված հայտարարության մեջ նշված է 2018 թվականի նոյեմբերի 20-ին մինչև 2018 թվականի դեկտեմբերի 4-ը Չուկուրջա, Շեմդինլի և Յուքսեկովա Կավարներու 30 շրջաններուն հայտարարված են հադուկ անվտանգության կոդի։ Վերոնշյալ ժամանակահատվածին առանց թույլտվության այս շրջանները մուտքը արգելված է։ Այսօրվա համար նախադեպած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ագունկ Ուիկոկ Աղբար Ուրֆանե կատարումը։ Լեսահոլովակի ապողջական դարպերակը ներկայացված է արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության բաշտոնական գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։